Շատ շատ դժգոհում ենք այդ բանը, նույնիսկ քաղաքական մարդիկ էլ մեր իշխանավորները կանայք են դուրս գալի, տկլոր են դուրս գալի։ Խոսքի մեջ գրական խոսք համարյա քիչ են օգտագործում, լրիվ ժարգոնով են խոսում, փողոցային ժարգոնով են։ Դա անմիջապես ինչքան ներողություն, ինչքան տուպոյ մարդ էլի զգում է, որ սա բարձրաստիճան իշխանավորի խոսելաձև չի, իհարկե, դրանք բոլորը զգացում են, չի կարելի մարդը հեռուստատեսություն դուրս գալու, նա պետք է էլեգանտ կինն էլ տղամարդն էլ, տղամարդիկ են դուրս գալիս փնթի, թափթփված, անթրաշ, բաները չես հասկանում, հագի շորերն ինչ է, շորտիկով բանա դուրս գալի, շատ շատ վատ է, նախարարներ կան, կանայք կան, դուրս են գալի, ես հիմա չեմ տեսնում, բայց տատը պատմում է, էս ինչ կարգավիճակ է, Վալոդյա, չի մանչում, որ էս ձևի բան նախարարը դուրս եկել հարցազրույցի։ Ցավը տանեմ ինչ բա, կուլտուրան պետք է բարձր աստիճանի վրա լի, փոխվելն ի՞նչն է։ Ո՞րն է փոխվել, որ փոխվել է ժամանակները, գիտությունը զարգացել է, մարդիկ պետք է ոնց ուզենան, նենց էլ դուրս գան հեռուստատեսությամբ ժողովրդին ցույց տան իրանց ֆիզիկականը։